Ընկերներ, ողջույն, սահմանը անցնում ենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլի Մինասյանի հետ։ Ողջույն Տիկին Մինասյան, շնորհակալություն միանալու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հույս ունեմ, այս առաջի հարցազրույցը չի լինի, վերջին հարցազրույցը չի լինի, բայց Այո, առաջինը։ հուսանք։ Եվ այսպես, Տիկին Մինասյան, Մարտուն Գրիգորյանը, այսպես ասենք, խափանեց ինտրիգը, կոտրեց լռությունը եւ հայտարարեց, որ մեր քաղաքադաշինքը անհրաժեշտ քանակությամբ քվեներ է տրամադրելու Վարդան Ղուկասյանին առանց որևէ պաշտոնյա ակնկալիքի եւ որևէ պայմանավորվածության, ինչը ենթադրում է, որ Վարդան Ղուկասյանը դառնալու է Գյումրիի քաղաքապետ։ Վարդան Ղուկասյանը արձագանքել է, ասում է. իհարկե սպասում էի, հույսով էի, որ որոշումը դրական պետք է լինի, այո, ակնկալելի էր, որովհետև ով ճիշտ է պահում իրեն, ով ապռացոնի, պիտի այսպես պահեր, որովհետև ընդդիմության ձայներն էին սա, ուրիշ ձայներ չէին։ Դուք ձեզ ճիշտ չեք պահել, ձեր ապրածը ճիշտ չէ, փաստորեն ըստ Վարդան Ղուկասյանի։ Եվ հետո իշխանությունը սպասում էր, որ Մարտունը այսպիսի որոշում է կայացնելու։ Իրականում ամեն ինչ եղավ այնպես, ինչպես մենք բազմիցս զգուշացրել ենք։ Իհարկե ես նման քաղաքական կատեգորիա չգիտեմ եւ չեմ իմացել մինչեւ օրս, որ ապրած ունենալով են մարդկանց կամ քաղաքական ուժերին ձայն տալիս, ես կարծում եմ, որ արած գործերով են քաղաքական ուժերին ձայն տալիս։ Համենայն դեպս այսօր Մարտուն Գրիգորյանի ոցաշունչ գրառումը կարդալիս հիշում էի իմ ուղիղ երևի մի 7-8 օր առաջ ազգային ժողովում տեղի ունեցած ելույթը, երբ ես բառ առ բառ կրկնեցի այն, ինչ այսօր տեղի ունեցավ։ Շատ ակնհայտ է իրականությունը, ինձ թվում է քաղաքացիների համար եւս, մեր խորհրդանական ընդդիմության առաջնորդները շատ քաջ գիտակցելով, որ իրենց դեմքերով այլևս հանդես գալ իրենք չեն կարող, նրանք դրել էին Գյումրիում իրենց մունետիկներին, իդեմս Ռուբեն Մխիթարյան, Կարեն Սիմոնյան, Մարտուն Գրիգորյան եւ Վարդան Ղուկասյան, եւ մենք զգուշացնում էինք, որ ինչքան էլ որ լինեն ներքին հակասություններ, անգամ տեղակ ենք, որ բազմադարյա թշնամություն կա Մարտուն Գրիգորյանի եւ Վարդան Ղուկասյանի միջեւ, միևնույն է նրանց քաղաքական տերերը, դեմս Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի թույլ չեն տալու նրանց անձնական դաշտ տեղափոխվելով քաղաքի իշխանություն գրավել, եղավ այն ինչ որ ասում ենք ցանկացած ուժին ձայն տալով դուք ուղղակի տալու եք Վարդան Ղուկասյանին, շատերը մեզ քննադատում էին, ասում էին կեղծ հարցումներ եք տեղադրել, բայց ակնհայտ էր, որ Վարդան Ղուկասյանը ունենալով դեռևս Գյումրիում թերա օլիգարխիկ համակարգի մասունքներին տիրապետելով շատ լավ կարող էր երկրորդ տեղը գրավել ձայների մեծամասնությամբ, իսկ բնականաբար նրա հակումները իմանալով մենք չենք կարող պատկերացնել, որ հնարավոր է այլ դեմք կառավարել Գյումրին, նա թույլ չէր տա, ես վստահեցնում եմ բոլորին, անգամ եթե բոլոր քաղաքական ուժերը ասեին, որ չէ, օրինակ, չգիտեմ, բոլորի ձայները թող միավորվեն, բայց Մարտուն Գրիգորյանի շուրջ ոչ թե Վարդան Ղուկասյանի, նա այնպեսի ամբիցիոզ մարդ է, որ հնարավոր չէր այդ սցենարը տեղի ունենար։ Ըստ այդմ եղավ այն, ինչ եղավ, ինչ որ զգուշացնում էինք, բայց անկեղծության համար ասեմ, ես հաշվարկին 2000 հենց օրը ամսի 30-ի հաշվարկին գտնվում էի տեղամասում եւ բոլոր այն վստահված անձինք, որոնք որ ընդդիմության ներկայացուցիչներ էին, ապշած էին, որ քաղաքացիական պայմանագիրը մեկ է բավականին լայն կտրվածքով ավելի շատ ձայներ է տանում։ Իհարկե ակնհայտ էր նաև Վարդան Ղուկասյանի ձայները, եւ ես հաշվարկի վերջում մեկ արտահայտություն արեցի, որը տենց ոչ բոլորին այդքան դուր եկավ, բայց համենայն դեպս ես շատ գոհ եմ եւ երջանիկ, որ վերջապես քաղաքացին տեսնում է, որ իր քվեն տեղ է հասնում եւ իր քվեից է կախված, թե ով կղեկավարի քաղաքը, ինչպիսի քաղաքական ուժ կղեկավարի, ինչպիսի բարքեր կլինեն քաղաքում։ Եվ ես ասացի կեցե ժողովրդավարությունը։ Եվ այո, սա է ժողովրդավարության արդյունքները, ինչքան էլ որ մենք ընկալենք, որ օրինակ այն բարքերը, որոնք որ օրինակ Վարդան Ղուկասյանի շուրջ են պատտվում, տեղի պետքա չունենան այսօրվա Հայաստանի Հանրապետությունում։ Մենք հիմա կգանք ժողովրդավարությանը, բայց տեսեք, այսինքն ըստ ձեզ տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի միջև քաղաքական առուծախ։
Բայց ըստ իս չէ, դա փաստ է ակնհայտ։ Եկեք փաստերին իրականությանը նայենք։ Մարտուն Գրիգորյանը պատիվ ունեմ դաշինքի падգամավոր է։ Պատիվ ունեմ դաշինքը Հանրապետական կուսակցության ղեկավարած, այսպես ասած, դաշինքն է, որ ունի 7 մանդատ ազգային ժողովում։ Ռուբեն Մխիթարյանը Սերժ Սարգսյանի փեսա, Միքայել Մինասյանի մտերիմ ընկերն է եւ մշտապես հանդես է եկել եւ նաեւ այն մեդիա ռեսուրսը, որ Ռուբեն Մխիթարյանի շուրջ էր պատտվում, ամբողջապես հանրապետական կուսակցության մեդիա ռեսուրսներ։ Վարդան Ղուկասյան, մի ամբողջ գովք Ռոբերտ Քոչարյանի եւ Ռոբերտ Քոչարյանի տարիների ընթացքում իր ղեկավարած ժամանակաշրջանին, ինչպես նաև հակադրություն Սերժ Սարգսյանին, մեղադրանքներ Սերժ Սարգսյանին, ինչ ընդհանուր մինչև իր հանդեպ սպանության փորձ կատարելու մեջ մեղադրանքներ հանրային կերպով, բայց այդ ամենը չխանգարեց նրանց եւ ինձ թվում է այդ ինչ որտեղ նաև fake է այդ գզվռտոցը իրենց քոչանականների եւ սերժականների, որովհետեւ եթե կա նպատակ իշխանությունը զավթելու, ինձ թվում է նրանք այդ նպատակին ավելի շատ են գնում, քան իրենց այսպես ասած արժանապատվությանը։ Լավ, ինչ վերաբերում Կարեն Սիմոնյանը ակնհայտորեն Մայր Հայաստան դաշնակցիչներ, համենայն դեպս բոլորը չէին էլ թաքցնում, որ նրանք այո, այն քաղաքական ուժերի սատելիտներն են, որոնք որ այսօր գոյություն ունեն խորհրդարանում։ Եվ կարծում եմ, որ քաղաքական պայմանագիրն էր միակը, որ հանդես էր գալիս իր դեն, ինչպես նաև Լևոն Բարսեղյանը Եվրոդաշինքից, որ գալիս էր իրենց դեմքով, իր քաղաքական ուժի ներկայացուցչով, իր քաղաքական օրակարգով եւ նույն խոսույթով, ինչը որ քաղաքական ուժը ընդհանրապես ունի, բայց ես չեմ պատկերացնում էլի թե Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը կոմունիստների հետ ոնց են քաղաքական առծախ անելու։ Զավեշտալի իրավիճակ է ստեղծվել, չեմ կարող ասել։ Տեսեք, ինչ վերաբերում է ժողովրդավարությանը, հա, այսինքն ժողովրդավարական ինստիտուտի, նույն ընտրական գործընթացի միջոցով իշխանության են գալիս մարդիկ, ովքեր թիրախավորում են այդ ժողովրդավարությունը, ովքեր ասում են ձեր ժողովրդավարությունը եւ նման բաները հավաքեք գնացեք այստեղից։ Մենք այստեղ պանյատներով եւ ճշտով ենք հարցերը լուծում։ Մենք հարցերը լուծում ենք մեր հեղինակությամբ եւ մեր պատկերացումներով, հա, մենք ենք դատավորը, մենք ենք արդարությունը, հետեւաբար այդ ժողովրդավարությունը ձեր մատնանշած ոչ թե հաղթանակել է, այլ տանուլ է տալիս այդ ժողովրդավարությունը, որովհետեւ կոնկրետ Գյումրիում այդ ժողովրդավարությունը իր իսկ ինստիտուտի միջոցով հիմա արձանագրում է իր իսկ պարտությունը, իր իսկ թիրախավորումը։ Ես այստեղ մի կարևոր արձանագրում եմ ուզում անել, մենք ընտրական process-ների շուրջ շատ երկար տասնամյակներ շարունակ պայքար ենք մղել, որպեսզի լինեն ազատ արդար ընտրություններ եւ քաղաքացիները իրապես գնան ձայն տան եւ այդ ձայնը տեսանելի լինի։ Հիմա եկեք ընդունենք, որ խապված են քաղաքացին, որ մտածելով, որ Մարտուն Գրիգորյանին է ընտրում եւ նաեւ ինչու՞ չէ, երբեմն հակադրվելով հենց Վարդան Ղուկասյանին, տվել է իր ձայնը Մարտուն Գրիգորյանին որպես ընդդիմություն, բայց այսօր տեսնում եմ, որ Մարտին Գրիգորյանը դարձնում է քաղաքապետ Վարդան Ղուկասյանին, այսինքն այստեղ ժողովրդավարական ինստիտուտը, մեխանիզմը աշխատել է, քաղաքացին գնացել իր ձայնը տվել է, արդար այդ ձայնը տեղ է գտել, բայց այն քաղաքական ուժերը, որոնք որ պետք է ժողովրդավարությունը ինչ որտեղ նաև պաշտպանեն եւ գնահատեն, խաբել են քաղաքացուն եւ դա ակնհայտ քաղաքացին տեսնում է այսօր։ Ինչ վերաբերվում է այն երևույթներին, որ դուք շեշտեցիք, պանյատներ եւ այլն, ես Վարդան Ղուկասյանի քարոզարշավին ամբողջությամբ հետևելով, ճիշտ է, շատ մեծ բարդություն էր ինձ համար այդ խոսույթը լսել եւ ընկալելի դարձնել ինձ համար, համենայն դեպս ամբողջ քարոզարշավը ստիպելով լսել եմ եւ մարդը ինքնին հայտարարել է առաջին օրվանից, որ ես չէի ուզում գայի քաղաքականություն։ Խի կպակ իմ գույքին, խի կպակ իմ ունեցվածքին։ Ես չէի ուզում քաղաքականություն գայի։ Ակնհայտ է, որ դեռևս 2 տարի առաջ հակակոռուպցիոն դատարանում հակակոռուպցիոն կոմիտեում գործ է քննվել կարծեմ փողերի լվացման հոդվածով եւ պաշտոնական դիրքի չարաշահման մասով, ինչու՞ չէ նաեւ ապօրինի գույքի գործը մոտակա ժամանակներս արդեն դատարանում պետք է հայտնվի եւ 221-27 միլիոն դրամ, ինչու՞ չէ մի քանի անշարժ գույք, ինչու՞ չէ մի քանի շարժական գույք, դատարանը պահանջում է որպես ապօրինի գույք Վարդան Ղուկասյանից իր քաղաքապետ եղած տարիների ընթացքում։ Մեր երկրում տենդենսիա դարձել
Այն մարդիկ, ովքեր որ տեսնում են, որ վերջ ունեցվածքից զրկվում են, մտնում են քաղաքականություն, այդ քաղաքական խաղերի շնորհիվ, նաև ինչու՞ չէ այն ռեսուրսների շնորհիվ, որոնք նրանք տիրապետում են, գալիս են քաղաքականություն, հետո դարձնում են դա դրոշակ, թե քաղաքական հետապնդումներ է տեղի ունենում մեր նկատմամբ, իշխանությունը բոլորը այս ընթացքում անգամ Մարտուն Գրիգորյանը շեշտադրում է, որ Վարդան Ղուկասյանն ունի խոցելիություն քրեական գործերի մասով եւ բոլորը գիտեն Վարդան Ղուկասյանին հարցնում են փոխքաղաքապետի պաշտոնը կտակ, ասում է չեմ տա, որտեվ ես գիտեմ, որ իմ հետևից գալու են։ Ինձ պետք է իմ փոխքաղաքապետն էլ իմ մարդը լինի։ Հասկանում եք, այստեղ դատաիրավական համակարգն էլ չի կարող օրենքից դուրս աշխատել, ասել դե լավ, Վարդան Ղուկասյանը դարձավ քաղաքապետ, այն գործերը, որոնք որ Մինչև այժմ տարիներ առաջ դեռևս բացվել են, մենք պետք է ասենք, թե ժողովրդի քվեն է, ինչպես կարող ենք Վարդան Ղուկասյանի ժողովրդի քվեն վերցնել։ Եվ ես վերջերս լսել եմ շատ տարածված խոսույթ, ժողովուրդը քվե է տվել ոնց են ասում, ինչ որ համընդհանուր ընդդիմությունը հաղթեց քաղաքացիական պայմանագրին, Ժորժ ջան, համընդհանուր ընդդիմության դեմքով էլ հանդես գայիք։ Այդ տենց առանձին քաղաքական ուժերով մարդաբի 6-7% ձեն հավաքեցիք, հիմա ասում եք համընդհանուր ընդդիմությունը, դե բոլորով եք միասին ձեն հանդես գայիք, իդեմս ձեր պաստառներն էլ խփեիք Սերժի եւ Քոչանի դեմքը, տեսնեինք երբ եք գալու ժամանակ։ Խփել եք այս ժողովուրդը, ավելի լայն պատկերով։ Իսկ ինչ սցենարներ եք տեսնում, օրինակ ես տարբեր մասնագետների, կազմակերպությունների ղեկավարների կողմից դիտարկումներ եմ հանդիպել, որ այս ավականին փլուզվելու է, երկար կյանք չի ունենալու, նախ հաշվի առնելով հենց այսպես ասենք ընդդիմադիրների միջև եղած հակասությունները եւ հիմա ձայն տալով օրինակ Վարդան Ղուկասյանին ապահովելով քվեներով, դա չի նշանակում, որ քաղաքի կառավարման համար անհրաժեշտ որոշումները կայացնելու ընթացքում այդ քվեները ունենալու է։ Նույն քաղաքացիական պայմանագրի վարքագիծը ինչպես է լինելու, նույն էլի Մարտուն Գրիգորյանի խմբակցության մնացած ներկայացուցիչների վարքը ինչպիսին է լինելու։ Ուզում եմ ասեմ, ձեր կանխատեսումը ո՞րն է, երկար կյանք ունեցող ավականի, թե այնուամենայնիվ փլուզվող գործընթացի մեկնարկը։ Իրականում ես էլ եմ այսօր մտածել դրա մասին, որ շատ բարդ է լինելու նման քաղաքական մշակույթի ներսում, անգամ եթե մենք մեծամասնության մանդատները ունենք, 14 մանդատ մենք ունենք, մեզնից համարյա կեսով չափ քիչ ունի երկրորդ քաղաքական ուժը, որ այսօր քաղաք է պատրաստվում ղեկավարել, բայց այդ քաղաքական ուժի ղեկավարի խոսույթը մեր քաղաքական տրամաբանությունից շատ հեռու է։ Այսինքն, եթե մենք չգիտեմ, ամեն քաղաքական որոշում կայացնելուց մատնանշելու ենք Աստվածաշունչը, հետագայում բերելու ենք պանյատների եւ տղայական բարքերի դաշտ կամ քաղաքի համար կարևոր որոշումներ կայացնելուց մարդկանց ճնշումների միջոցով են փորձելու ինչ որ ավականու ձայներ ստանալ, շատ բարդ լինելու եւ մեր ավականն էլ ես չեմ կարծում, որ կարողանա նստել եւ լսել օրինակ ինչպես է կնոջը վիրավորում Վարդան Ղուկասյանը, նստել եւ լսել թե ինչպես է Աստծո անունը հետ տեղին տալով ինչ որ քաղաքական խոսույթ գեներացնում, իրականում շատ բարդ իրավիճակ է ստեղծված, բայց կապենք կտեսնենք, ես դեռ չեմ պատկերացնում, օրինակ Մարտուն Գրիգորյանը երբ ասում է երկու ձայն կտամ Վարդան Ղուկասյանին, արդյոք նաև անհրաժեշտ քվեներ է տալու նիստի կայացման համար։ Շատ բան հարցական է դեռ, որտեղ այնտեղ խմորումները շատ ավելի խորն են իրականում նրանց միջև։ Հիշեցնեմ, որ Վարդան Ղուկասյանը ասում է, որ քաղաքապետ դառնա, եւ ասում են դուք համագործակցելու եք այս իշխանության հետ։ Հարցը ինքնին արդյունից կանտարամաբանական է, ինչ իմաստով, որովհետեւ կենտրոնական իշխանությունից հազար բան է կախված, հա, եւ անպատկերացնելի է Գյումրու ավականի, որը չի աշխատում համագործակցություն կենտրոնական իշխանության հետ եւ կարողանում է օրինակ քաղաք կառավարել, կենսական եւ ոչ կենսական ընդհանուր հարցեր լուծել, հա, որովհետեւ նույն Գյումրու բյուջեն մի ամբողջական փողոց վերանորոգելու կամ սարքելու համար անգամ Վարդան Ղուկասյանը խոսք էր տալիս, որ պետք է դատի տա կառավարությանը։ Վարդան Ղուկասյանը խոսք էր տալիս, որ Ձյուգանովի հետ պայմանավորվածություն ունի, որ հիվանդանոցներ է կառուցվելու կոմունիստների հետ։ Վարդան Ղուկասյանը այնքան, չգիտեմ, իր խոսույթը ամբողջապես այդ հակաթուրքականությունը, եթե տարիներ առաջ ես
կհիշեցնենք ձեզ ուղարկեմ, Կարս էր այցելել Վարդան Ղուկասյանը եւ հուշագիր էր ստորագրել եւ շնորհակալություն հայտնել այնտեղի իշխանություններին, որ եւ համոզմունք հայտնել, որ պետք է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորեն եւ շնորհակալություն հայտնել, որ Հայաստան-Թուրքիա սահմանը պետք է բացվի։ Նման մարդու sense կտրուկ շեղումը նաև անպատկերացնելի ինչ որ միավոր է հասկանում մեկ կոմունիստ է, մեկ աստվածավախ, մեկ ինչ որ ներդրումների մասին է խոսում, մեկ ասում է որ դա ինքն է այդ ներդրողը, ասում են այս քաղաքը ոնց եք դուք կառուցել, ասում է իմ տղան առել կառուցել է, այսինքն քաղաքը կառուցել քաղաքապետը, ին պետք է համայնքային բյուջեով կառուցեր, չէ՞, ոչ թե ընտանիքի անդամներին բաշխեր ամբողջ քաղաքը, հետո ասել այդ քաղաքը ես եմ կառուցել։ Տեսակ ընդհանրապես տեղի ունեցող քաղաքական իրավիճակին համահունչ չի եւ ես չեմ կարողանում տեղավորեցնել որևէ թե տրամաբանության մեջ։ Ինչ վերաբերում է իր տարատեսակ մեղադրանքներին իշխանությանը, համագործակցությանը իշխանության հետ, ես կարծում եմ, որ շատ պրագմատիկ երևույթ է Վարդան Ղուկասյան ասվածը եւ երբ տեղը գա, շատ լավ է կառավարության հետ համագործակցելու է, բայց այն խոսույթը, որ ինքն է ունեցել այս օրերի ընթացքում, դա քաղաքական տեսանկյունից աններելի եմ համարում։ Աններելի եմ համարում կարգի մանիպուլացնել մարդկանց եւ այդ կարգի հիմարի տեղ դնել։ Եվ ես բազմիցս ինձ թվում է կանադառնամ նրան, որ ուր են ձեր խոսք տված հիվանդանոցները կոմունիստական կուսակցության անդամների կողմից եւ այլ խոսք տված բաներ, որոնք ընդհանրապես հասկանում եք, անգամ համայնքապետի գործառույթի մեջ չեն մտնում։ Այսինքն համայնքային ղեկավարման, կառավարման մասին չեն, այն ամբողջ հակաթուրքականությունը, չգիտեմ, իրենց այդ Արցախը ղարսը եւ անին հետ բերելու խոսույթը ընդհանրապես համայնքի ղեկավարի մասին չի։ Դուք ինչի տեղ եք ձեզ դրել, էլի, որ մտածում եք, որ դուք կարող եք քաղաքի ղեկավարմամբ կարողանալ, չգիտեմ, քաղաքական հարցեր քննարկել։ Դե նաև խոստանում են ռուսական ռազմաբազան ընդլայնել օրինակ։ Դե այդ ընդհանրապես իր գործառույթների մեջ չի, ես չգիտեմ ինչպես է Վարդան Ղուկասյանը պատրաստվում դա անել, չգիտեմ, նաև շատ մեծ ջատագով է սովետական միության, ասում է, որ սովետական միության օրոք են միայն հայերը խաղաղ ապրել, ես կարծում եմ մարդը անկախության հետ որևէ աղերս չունի, իր մտածողությամբ անգամ անկախության հետ աղերս չունի, ցավոք սրտի 9000 ձայն ունենալով 120,000 ընտրական ձայն ունեցող քաղաքում նա այսօր կարող է ղեկավարել քաղաք միայն նրա շնորհիվ, որ մեր խորհրդանական ընդդիմությունը իդեմս մեր նախկին ղեկավարների կարողացան քաղաքական առողջախի միջոցով քաղաքի կառավարում վերցնել։ Դե երբ օրինակ Վարդան Ղուկասյանը նման բաներ է ասում, չգիտեմ, սահմանը չեն թողնելու բացվի Թուրքիայի հետ, ռազմաբազան են ընդլայնելու ռուսական, գուցե իշխանության ներսից տեղեկություններ ունի իշխանության նման մտադրությունների մասին։ Հեգնական կատակներ եք անում, Վարդան Ղուկասյանը իշխանությանը կիլոմետրերով մոտ չի կարող գալ, որ մի հատ տեղեկություններ ունենալ, առավել եւս այն ծայրահեղական խոսույթը, որ ունի, գիտի, որ շատ քչերի մոտ է տեղ գտնում, ես չեմ կարծում, որ անգամ գյումրեցիներն են այդպես մտածում։ Մարդկար ասում էր Գյումրին ազատ տնտեսական գոտի ենք դարձնելու։ Կառավարության գործառույթը համայնքապետը իր խոսույթի ընթացքում ասում է, դա ես եմ անել, դա անհնար բան է։ Մենյուս մեկը ասում էր Գյումրին փակելու ենք, անցագրով սարքենք շուն։ Ինչ որ կոմիկական սցենարի էր նման այս ամբողջ ընտրաշավը։ Տեսեք, իսկ կարող է լինել իրավիճակ, որ օրինակ պարոն Ղուկասյանը ինչպես նշել էր, ասել էր, որ դե սուբորդինացիան անպայման կպահի իշխանությունների հետ, ձեզ Գյումրիում ծաղիկներով դիմավորի, սեղմի ձեր ձեռքը, համագործակցի կառավարության հետ եւ այլն, դուք էլ որպես այսպես ասենք համագործակցող քաղաքապետ թե ընդդիմադիր քարոզարշավի ընթացքում դե մենք տեսնում ենք թե ինչպես կարելի է իրար վրա ցեղ շպրտել, հետո ինչ-ինչ հարցերի շուրջ քաղաքական պայմանավորվածությունների գալ, իշխանությունն էլ փորձի այսպես ասենք մի թեթև քրեական գործերը կասեցնի կամ ավելի մեղմ վերաբերվի պարոն Ղուկասյանին կամ բոլորովին հակառակը, որովհետև հիմա շատերը գուժում են, որ քրեական օրենսգիրքը շուտով ջարդվելու է Ղուկասյանի գլխին իր ամբողջ թափով։ Բայց քրեական օրենսգիրքը ջարդվել է դեռևս վաղուց, եւ այդ
Դա է եղել պատճառը, որ Վարդան Ղուկասյանը որոշել է քաղաքականություն մտնել եւ դա ինքը հայտարարել է անձամբ քարոզարշավի ընթացքում։ Եկեք մի գործընթացի մյուսի հետ չխառնենք, ընդդիմադիր իր գործընկերները հայտարարում են դրա մասին, որ այո, Վարդան Ղուկասյանը ունի քրեական գործեր եւ վաղը մյուս օրը հնարավոր է Վարդան Ղուկասյանի հետ կապված այլ իրողություններ տեղ ունենան։ Եկեք մշտապես այդ թերի կարծիքը, որ իշխանությունները քրեական գործերը կբարթեն, իշխանությունները այսպես կան, իշխանությունը ոչինչ չեն կարող անել քրեական գործերի ընթացքի հետ։ Ոչինչ։ Իրականում ընտրաշավի ժամանակ էլ երբ Մարտուն Գրիգորյանի հետ կապված հակակոռուպցիոն կոմիտեն գործ բացեց, դա միայն վնասում էր մեզ եւ ուռճացնում էր եւ Մարտուն Գրիգորյանի շուրջ աժոտաժներ ավելի շատ ստեղծում եւ անկեղծորեն իշխանությունները չէին կարող որևիցե գործիքի դիմել, որովհետեւ մեր ընտրական օրենսգիրքն է այդպես ասում, որ նյութապես շահագրգռելը քրեական հանցագործություն է։ Մեր քրեական օրենսգիրքն է ասում, որ ապօրինի գույքով քաղաքացիականն է իրականում ապօրինի գույքը, բայց ապօրինի գույքով գործերը արդեն դատարանում են։ Օրինակ, ինչ մտնում են դատաքննության փուլ արդեն։ Ինչ գործիք ունի իշխանությունները Վարդան Ղուկասյանին ինչ անելու կամ նպատակը որն է լինելու, էլի ուզում եմ հասկանալ։ Տեսեք, քաղաքացիական պայմանագիրը իր մեղավորությունը զգում է տեղի ունեցածում։ Չէ, ես բոլորովին ինձ ճիշտ հասկացեք, նկատի չունեմ, որ կենտրոնական իշխանությունը կամ իշխող ուժը բոլոր համայնքներում պիտի իշխանություն լինի, ոչ, բնավ ոչ, խոսքը ընդհանրապես դրա մասին չէ։ Այլ խոսքը հենց նույն իշխանության բնորոշած, հա, կրիմինալի, քրեական վարքի բարքի մասին է, որը ուրեմն փաստում ենք ոչ միայն իշխանությանը չի հաջողվել լիկվիդացնել, այլ նաև հնարավորություն է տրվել նրանց մասնակցել քաղաքական process-ում եւ հերիք չի մի հատ էլ իշխանություն ձևավորել, թեկուզ տեղային մակարդակում։ Ախր խնդիրն անում է, որ իշխանությունը չի թույլ տվել նրան մասնակցել ընտրական process-ներին, այլ սահմանադրությունն է թույլ տվել եւ ցանկացած անձի եւ քաղաքական ուժի սահմանադրությունը թույլ է տալիս մասնակցել ընտրապայքարին։ Իշխանության մեղավորությունը ես մշտապես շեշտել եմ, որ դա իրավական համակարգի բարեփոխումների դանդաղությունն է, չնայած որ օրինակ ես կարծեմ ձեր եթերում էի շեշտում, որ 22-23 թվականին ստեղծված հենց ապօրինի գույքի դատարանը արդեն այս տարի ամեն աստծո օր տալիս է իր պտուղները, ամեն օր դատախազությունը հրապարակում է տվյալներ, թե ինչ ենք բռնագանձել իշահ պետությանը, այդ գործերը սենց սրընթաց արագությամբ դատարաններում պետբյուջե են լցնում, այսպես ասած, եւ ինչպես խոստացել էինք, թալանը հետ է գալիս։ Բայց ինչ վերաբերում է քրեական գործերի դանդաղությանը, այո, ես կարծում եմ, որ մեղքի բաժին ունի, բայց լուծումներն էլ որպես պատգամավոր ասեմ, ինձնից կախված ամենը արվել է, այսինքն քրեական օրենսգիրք, քրեական նոր դատավարության օրենսգիրք, դատավորների բարևարկության էթիկայի նորմեր, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովով ամբողջ բարևարկության քննարկում, բարևարկության թերթիկների կառուցումը, այդ կառուցակարգերը դրվել են, բայց թե ես մշտապես այդ հարցը բարձրացնում եմ, թե դատախազության, թե Բարձրագույն դատական խորհրդի անդամների երբ գալիս են ընտրության, ինչ պետք է անի կառավարությունը, իշխող ուժը, որպեսզի դատական գործերը այսքան երկար քննության առարկա չդառնան կամ հետո, չգիտեմ, վաղեմության ժամկետը անցնելով չդադարեցվեն, պատասխանը իրականում մեկն է, որ ինչքան էլ որ ժամկետներ ենք դրել դատաքննության, գործերի ծավալը ահռելի է, ծանրաբեռնվածությունը ահռելի է եւ ավելի շուտ ակնկալել արդյունքներ, քան հիմա կան, չենք տեսնում։ Միակ ամենամեծ մեղադրանքը, որ քաղաքացին այսօր ուղղում է մեր իշխանությանը եւ որ իմ կողմից ընդունելի է, դա է, իսկ իրականում եթե ընդհանուր պատկերին նայենք, մենք թե Փարաքյալում, թե Գյումրիում նախորդ բոլոր տարիների համար անգամներով ավել ձայն ենք հավաքել։ Եվ ընդդիմության ներկայացուցիչներն մեզնից 1-2 անգամ պակաս ձայներ են հավաքել։ Ես կարծում եմ, որ սա քաղաքական մշակույթի ձևավորման ինչ-որ մի փուլ է, ցավոք սրտի այդ մշակույթի ձևավորման մասնակիցները այնքան արդար չեն քաղաքացիների հետ, որ պետք է լինեն։ Ընդհանրապես այդ իշխանության
վերարտադրվելու մոլուցքը կարող է նաև բերել նրան, որ քաղաքացիների շահը անտեսվում է շատ դեպքերում։ Եվ այս դեպքում հենց այդպիսին է։ Հիմա մի քանի դիտարկումներ, որոնք մեծամասամբ մեջբերումներ են, ասում են Գյումրիում իշխանությունը խաղարկեց էլի 21 թվականի սև ու սպիտակ տեխնոլոգիան, սակայն այս անգամ չհաջողվեց։ Նախ առաջինը համապետական 2026-ի ընտրություններին էլի խաղարկելու եք այդ սցենարը, այս ցախողումից հետո թե ոչ, 2026-ի համապետական ընտրությունները փորձում են չափել Գյումրիում տեղի ունեցածով եւ մտավախություններ ունեն, որ եթե դուք էլի այս ռեֆորմներ չեք իրականացնելու ավելի արագ եւ խորքային տեմպով, ապա հարցականի տակ եք դնելու արդեն ամբողջ հանրապետությունը։ Ինչ իմաստով, որովհետեւ այդ ուժերը այսպիսի սխեմաներով կգան եւ Հայաստանում այո ռուսական ռազմաբազան կընդլայնեն իշխանություն ձևավորելու դեպքում Հայաստանը, չգիտեմ, ինչ-որ սովետական միություն երկու պրոյեկտների մեջ կարող են ներքաշել։ Նկատի ունեմ, այստեղ բացառապես ձեր իշխանության մասին չէ խոսքը, հա, եթե մենք ավելի մեծ պատկերի մեջ ենք փորձում հարցը դիտարկել։ Ես շատ ուրախ եմ, որ դուք այդքան մեծ լիազորություններ եք նախատեսում ընդհանրապես կառավարող ուժի վրա, բայց իրականում քաղաքացին է որոշողը։ Մենք ինչի ենք քաղաքացու ձայն ստանալու, ձայն տալու իրավունքը դնում մի կողմ եւ ասում իշխանությունները եթե այսպես շարունակեն, այդ ուժերը հետ կգան։ Բա քաղաքացին պետք է որոշի, ով պետք է լինի իր ղեկավարող ուժը։ Բայց չէ՞ որ դուք Հարցը գիտեք, քրեականը, կրիմինալը ազատության մեջ է, մասնակցում է քաղաքական process-ի, քաղաքացուն էլ կարողանում է համոզել, որ դու պաշտպանություն, անվտանգություն, բարեկեցություն իմ մեջ ես գտնելու, ոչ թե պետության։ Էս է խնդիրը։ Կրիմինալի հետ կապված համաձայնվեմ մենակ կոնկրետ Գյումրիի օրինակով, բայց եկեք տենց համընդհանուր չասենք, որ Հայաստանի Հանրապետությունում կրիմինալը ազատության մեջ է, որտեղ մենք բազմաթիվ իրականություններ ենք տեսնում, շատ դեպքերում են հակառակը ասում են քաղաքական հետապնդումների եք ենթարկում են մարդկանց, ովքեր օրենք են խախտել եւ կրիմինալի մեջ ներթափված են, բայց մի կարևոր դիտարկումն եմ, էլի, երբեմն մենք չենք կարողանում այդ հասկանում եք, այդտեղ կոնֆիգուրացիա աշխատեց, օրինակ, չգիտեմ, Վարդան Ղուկասյանը ստացավ 9000 ձեն, մեկը ստացավ 6000 ձեն, 7000 ձեն, այդ գումարեցին իրար, ընդհանրապես 14 մանդատից, մենք 14 մանդատ ունեինք, իրանք 4 ուժով քաղաքական 17 մանդատ ձևավորեցին։ Բայց եթե առանձին դիտարկենք, իրենցից ոչ մեկը չէր կարող քաղաք ղեկավարել, իրենցից ոչ մեկին հենց Գյումրեցին, նենց չի որ առավելապես շատ ձայն տվեց, նենց չի որ Գյումրեցին ամբողջությամբ հավաքական Գյումրեցին ընտրեց Վարդան Ղուկասյանին իր քաղաքի ղեկավար։ Հակառակը ես շատ քաղաքացիներ գիտեմ, որոնք որ ահու սարսափով են պատկերացնում, թե ինչպես է Վարդան Ղուկասյանը հետ գալու քաղաք ղեկավարելու, որտեղ իր օրոք տեսել են այն կրիմինալ բարքերը, որ տեսել են։ Իրականում նորից կրկնեմ, համապետական մակարդակով ես կարծում եմ, որ եւ այդպես է մշտապես եղել, մեր ժողովուրդը ունի խոր իմաստություն եւ կարծում գնահատական կտա, այստեղ հարցը նախքին ներկայի չի, հարցը նրանում է, որ մենք չունենք այդքան կարճ հիշողություն, ընդամենը 7 տարի առաջ են եղել այն իրողությունները, որ եղել են։ Եվ այն ազատությունը, որ տրվել է այսօր քաղաքացուն, իրականում ազատությունը, որը շատ դեպքերում ամենաթողության հետ է ասոցացվում, այն ընտրության իրավունքը, որ տրվել է քաղաքացուն, այն խոսքի ազատությունը, որ տրվել է քաղաքացուն, այլևս երբեք նրանից չես կարող խլել։ Երբեք, լինենք մենք, լինեն հաջորդները։ Ես կարծում եմ, որ այն ուժերը, որոնք այդ ամեն ինչը շատ երկար տարիներ խլած են եղել քաղաքացուց, այլևս չեն կարող գալ իշխանության։ Տեղային մակարդակում իհարկե տեսնում ենք նրանց սատելիտներին, բայց ոչ համապետական եւ ամբողջ երկրի մասշտաբով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Զրուցակիցս ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլի Մինասյանն էր։ Իդեպ Telegram-յան ալիքում, որի հղումը ՏՍՆՖ-ի մեկնաբանության բաժնում է, կարող եք ծանոթանալ, թե ինչպես էր ֆուտբոլային դիվանագիտության ընթացքում Վարդան Ղուկասյանը եւ Գյումրու քաղաքապետը ջատագովում թուրքերի հետ սահմանի բացումը, նշելով, որ մենք հարևաններ ենք, պետք է այդ սահմանը բնականաբար բացվի, դա բոլորն են ուզում, պետք է հարևանություն անենք ու նման բաներ։ Իսկ այսօր բոլորին աջ ու ձախ անվանում է թուրք քաղաքականությունը այդպիսի բան է։